Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Սիրելի հայրենակիցներ, բոլորդ նկատalloc որ Հայաստանի իշխանությունները բազմիցս ասել են, որ միջանցքային դրամաբանությամբ որևէ հարց չեն քննարկելու։ Ու այս ամենը ակնհայտորեն པարզ է, որ Ռուսաստանի սրտով չէ, իսկ մեզ համար ոչ միայն ողջունելի է, այլև դրա հետ մեկտեղ արևմուտքը պատրաստական կլինի չհրաժարվել տարբեր ծրագրերով անվերադարձ 2-6 միլիարդ եվրոյի իր ծրագրից եւ բարեկամական հարաբերություններից։ Իմ միական հանդգստությունն այն է, որ չեմ կարողանում հասկանալ՝ միթե ՀՀ իշխանությանը նորից ՌԴ-ն փորձում է վախեցնել եւ թույլ չտալ, որ իր փոչը բաց թողնի։ Ինչը միանշանակ մեզ լավտեղի կարող տանել։ Նկատում եմ, որ ՌԴ-ն ամեն գնով ցանկանում է Սյունիկով միջանցք դրամադրել Ադրբեջանին, քանի որ իմ կարծիքով Ռուսաստանը Ադրբեջանին հենց դա է խոստացել։ Հիմա ռուսամեդերը ինչքան էլ փորձեն հայ ժողովրդի աչքին թոս փչեն, որ ՌԴ-ն հանուն Հայաստանի շահի փորձում է օկտակար բան անել, միևնույնն է, ես չեմ հավատում։ Բացի այդ փաստը, նաև ՌԴ-ն ամեն գնով ցանկանում է ցույց տալ Հայաստանին առանց իրयंस Թուրքիայի հետoverline լավել հարաբերությունները եւ Հայաստ ուղիղ գաֆաստադալ արևմուտքի հետ։ Ինց համար ակնհայտ է, կանձի ՌԴ-ն ցանկացել եւ ցանկանում է հային միջտ պահել մեկուսացված եւ իր բռի մեջ։ Կրկնեմ, որ միջանցքի գաղափարը միայն ձեռնտու է ՌԴ-ին եւ Ադրբեջանին։ Խնդրում եմ մեր իշխանությանը, որ ոչինչ չվախենա համար օրեն շարժվի հանուն Իշա Հայաստանի հզոր ապագայի։ Արևմուտքին չպետք է նեղացնենք, հակառակ պարագայում կկործանենք ամեն բան։ Առողջ եղեք, ՀԴՄ-ներն էլ, չմորանաք հասում են քոչարյանի ջոկատին հաջրություն, բայց շուշից նրանք փախան։ Պեգով, Վարգոնզո նախագծի համակարգող Սեմիոն Պեգովը հartzazruytsa tvel, vor umandria dartzela Hayastani Hanrapetutyann yerkrovt nakhagar Robert Kocharyanin, mashtavorapes nan nshele heteviala, inch veraberume Hayastani iprev te amenavetcharakan andimadir gortschin Robert Kocharyanin, apana noynpes vorove batsahaytogh varkhagits chi tsutsaberum։ Մինչ դեռ ռեժուցակիցների մեծ մասը ինչպես նաև Արցախում անցկացած օրերին ինձ հանդիպած անձնած մեծամասնությունը կարծում են, որ պատերազմի ելքը պատասխանատվությունը որոշչապով ընկած է նաև Ռոբերտ Քոչարյանի վրա, եւ այստեղ հարցն աբենովինել կոռուպցիոն օղակում չէ, որը արկայ յուրաքանչյուր քաղաքական գործի անցյալում, այլ հարցը կրրի ընթացքում ծուցաբերած warkի մասին է։ Ով էր խանգարում Ռոբերտ Քոչեریانին հավաքել 50, 100, 200, 5000 հոկանոց ժոկատ եւ մեկնել առաջնագիծ։ Միթե կասեն Փաշինյանը չի թողել լուրջ, ով չեր համաձայնի նման ժոկատի, երբ դրա կարիքը ամենամեծը կար ասենք Հադրութի պաշտպանության օրերին։ Միթե հայրենիքի համար պայքարող եւ անզոհաբերող մարդուն կարելի է չթողնել մեկնել ճակատ։ Պարզվում է նա չի ցանկացել։ Առաջին Արցախյան գրվի հրամանատարներից ով մասնակցեց այդ գրվում, գրեթե ոչ ոք այդ մասակիցներին մատների վրա կարելի է հաշվել այնպեսի մարտիկ ինչպեսին քոչարյանն է իրեն շրջ잡ատել հարմարավետությամբ իսկ այսօր նրանք ռեյտինգ են հավաքում օկտագորցելով հանրության вороժ մասի կարծիքը Փաշինյանի մասին Փաշինյանի անտի ռեյտինգը չի կարող քո ռեյտինգի համար հիմք դիسانալ նրանք պարզապես կարող են հերոսական քայլեր անել կրվի դաշտում սա պարզապես մանրուկ է որը պետք է դիտակցի յուրաքանչյուրը սեմիոն պեգով Ազգային անվտանգության ծառայության բաժահայտումը Ջալալին Մերոնքեն խփել կոնկրետ անուններ եւ փաստեր։ Այսօր Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն հայտարարություն տարածեց, որ Արցախի Հանրապետության Պաշտպանական Բանակի հրամանատար Ջալալ Հարությունյանի դեմ կազմակերպված մեգադրանքով հարուցվել է քրեական գործ։ Հայտարարության մեջ մասնավորապես նշվում է, որ Արցախյան կռվի ամենավճորորոշ պահին Պաշտպանության բանակի հրամանատարի մեխենայի հետ տեղի ունեցածը հակառակորդի գործողությունների հետևանք չի եղել, այլ կազմակերպվել է յուրայինների կողմից նրան ճանապարից հեռացնելու և մարտի ընթացքը այլ հունով տանելու նպատակով։ Այս ամենի կազմակերպիչներից նշվում է Արցախի Հանրապետության անվտանգության քարտուղար Վիտալի Բալասանյանի անունը, սակայն ինչպես տեղյակ եք, հասարակությունը ճանաչում է Վիտալի Բալասանյանին որպես Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի մտերիմը։ Նա չէր կարող ինքնուրույն այդ որոշումը կայացնել։ Որոշման հիմնական ընդունողը եղել է Ռոբերտ Քոչարյանը։ Ուրախ զիլերը Արցախին են քաշա տավի մնացնեմ որ քրքաշ են մեշերը համակումը ու հետն են Երուսաղեմն թե Նիկոլը լոռ մալբ չափդ լինես, մենք էս վիճակին չենք լինի։ Երևի չի նկատել։ Մինչև Նիկոլին հասնելը անգրա գետը շառն է։ Դուք ինքներդ ունեք վարչաբեդ, ունեք հայկաբեդ, ունեք երկրի ղեկավար, մի գուցե ձեր հոգսերը իդ վզին քաթաթեք, երբ դրանից զատ Եթե Նիկոլը Հայաստանից ոչ միայն Արցախ զես մեծ վնասը հասցրի, Գիտակից եւ անգիտակից արցախցիներ ջան։ Ինչի համալեք դուք, դուք Արցախի շնորհոշ ու Երևան։ Եթե Երևանի վարչապետը, Հայաստանի վարչապետը, Երևանի գործող իշխանությունները զես Երևանից Արցախ մեծ վնաս են հասցրել։ Բա արժի էտեսակ օծի թեวิตակ նոր ձակեր անել։ Փնտրեք ուրիշ ծեղապաստարան։ Ճիշտությունը ցուցարին։ Երևի դու մոլորված ես, երևի դու շփոթված ես, երևի դու չես գիտացում։ Ես են ինքս գիտակցելով եւ գիտակցաբար ուսումն ձեզ աճեցեմ, եթե դու դուժել ես Հայաստանի հանրապետության горծող իշխանութին, այն իշխանութին որ պատերազմի օվանիս մինչև արեսուր թխսիպես ձեզ համալել է իր ցախուկները ու խատտել է իր թրվի թեւի տակ այդ իշխանությունը դուք vať եք դերաբերվում դուք, դուք նրանց դիմավորում եք արցախում քարերով բայց ռոբերտ հասերժական կովանին դիմավորում եք բուրն ծափերով մի քուցե աջակցություն քընթրեք ձեր թուրք этնորհներից այսինքն ռոբերտ հասերժական այդ բանդայից մի գոց ես սխալ եմ ասում, բայց չէին կարծիքով։ Ճիշտ ու գիտակցաբար ձես խոսուտ եմ տալի՝ առանց եկնանքի, առանց վրթորմունքի, եթե դուք ունեք կապիտալիստական ճիշտ ճիշտ դժգոհը շատ ձեր գլխի մեջ, դա ես կեղևի տագողություն ունի ուղեղ, ամեն մարդու ուղեղ՝ մի մեռած գիջի չի գոնե աշխատում։ Ուրեմն մնացեք ձեր հողում։ Իզդե դուք դուք ես պար զս զսվածանում դուք ո՞չ եք անում որ դուք դուժել եք դուք ավիրվել եք հայաստանի հանրապետության գործող իշանության ձեռքով ինչու ինչ եք փախնում քաշաթաղից գալի երևան ձես 500 կիլոմետր հեռավորության վրա հարված հাস্তած իշանության ինչ թևիտակ ինչու եք ինչ ետարագությամ գալիս Սխալ եք զզվածatum։ Ի՞նչ է։ Պաշ համարով։ Ինչու եք գալի։ Մնացեք հաշտահաղում։ Դուք ես ով Հայաստանի Հանրապետության գործող իշանության եք դերակնատում։ Այն իշանությունը, որ ինքը եւ ի՞նչ ցածր ու բարձր խավով հանդերձ զես առավիթեւի տակ։ Պարզա Ո՞րսօր թերադնա՞մ եք այս շանութը։ Բարև ախպեր, զբաղը մերն է, ալի։ Դուք այսօր թերադնա՞մ եք շանութը։ Դուք այսօր մենք այս պրոցեսը։ Եվ դուք ինքներդ, դուք ինքներդ չեք ուզում հասկանալ կեն ինչո՞վ Եմ, ես ձեզ ավելի շատ աճակցում եմ եթե դուք վնասվել եք այս իշխանության կողմից ինչի համար է ներկայանում այս իշխանության տանի